ժողովրդական բանահյուսությունը, առակներն ու ասույթները, հեքիաթներն ու ասացվածքները որպես կանոն նկարագրում են տվյալ ժողովրդին։ Ներկայացնում են սովորությունները, ցասումը, տգիտությունը, հանճարը, նախասիրություններն ու հիմարությունը։ Տարբեր եթերներում ես բազմիցս խոսել եմ մեր հայկական հեքիաթների մասին եւ մտահոգվել եմ այն փաստով, որ հայկական հեքիաթներում հաճախ բարին պարտվում է սուտը, կեղծիքն ու հիմարությունը հաղթանակում գովերգվում։ Լինի դա Քաչնազարը, Անխելք մարդը, Սուտլիկ որսկանը, Կացին աղբերը, թե ինչու՞ չէ Սուտասանը, ով մեծ հաշվով, ստով ու շար անելով մի ամբողջ թագավորության կես վաստակեց։ Ով այնպիսի սուտ ասի, որ ասեմ սուտ է, թագավորությանս կեսը կտամ նրան։ Ցավալի է, բայց փաստ, այդպիսի իրականության մեջ էլ ապրում ենք։ Ու այսօր ուզում եմ ամենայն հայոց բանաստեղծի Մեծ Ընդումանյանի Չարի վերջը լեգենդար հեքիաթի մասին խոսել, որի շուրջ մտածել եմ շատ երկար, եկել եմ եզրակացության եւ այդ մտորումների արդյունքով ուզում եմ կիսվել ձեզ հետ։ Սեղմեք լայք, տարածեք այս տեսանյութը, օգնեք, որ ուրիշներն էլ լսեն։ Եվ այսպես լինում է մի սար։ Այն սարում մի ծառ, ծառում փչակ, փչակում մի բուն, բնում երեք ձակ, վրան էլ կկուն։ Կարծում եմ յուրաքանչյուր երեխա գոնե այս սկզբի մասը հաստատ գիտի, թեպետ իմ կարծիքով դա այդքան էլ մանկական ստեղծագործություն չի, որովհետև գոնե այն հիմքում ընկած թաքնված գաղափարը հասկանալու համար ինձ առնվազն 20 տարի պահանջվեց։ Իհարկե բոլորս ատում ենք այդ կեղտոտ աղվեսին, ով սպառնում է խեղճ կկվին, Կացինը թափահարելով, ծառը կտրելու սպառնալիքների ներքո ստանում է ձագերին, տանում է եւ կեչուպ մայոնեզով գրիլ է սարքում եւ ուտում։ Մեր պետական այս արհավիրքներից հետո, այս վատ իրավիճակում հայտնվելուց հետո երկար եմ մտածում այս սիրելի հեքիաթի շուրջ եւ հասկացա մի բան, որ այդ ծառը դա մայր հայրենիքն է, փչակը դա օջախն է, որտեղ ծնվում ու մեծանում է ապագա սերունդը, մատաղ սերունդը։ Եվ աղվեսը ասոցացվում է իհարկե մեր ճշտամու հետ, ով նորագույն Կացինը ձեռքին բերում է, սպառնում է, որ կկտրի ծառը, ու այդ սուր Կացինը անկասկած նորագույն սերնդի այդ տեխնոլոգիաներն, ասենք Բայրակտարը, որը աղվեսին է մեծ սիրով դրամադրել Անտարի մյուս մասում ապրող նույն շնազգի ցեղատեսակի գայլը, գորշ գայլը։ Եվ կարծում եմ գիտեք, որ աղվեսն ու գայլը ազգականներ են, նույն ցեղատեսակից են։ Ի տարբերություն կկվի, ով գենետիկորեն արծիվներից է սերում, բայց էվոլյուցիայի ընթացքում դարձել է հավազգի։ Եվ այսպես մենք դիտարկում ենք պայքար չարի ու բարու, ճշտի ու սխալի միջև։ Փորձում ենք հասկանալ այդ խեղճ կկումորը, ով ստիպված մյուս զաքերի կյանքը փրկելու համար զոհաբերում եմ մեկին, մյուսին, այն մյուսին եւ այսպես շարունակ։ Ախր ձագերն էլ այդքան շատ չեն։ Մի բուրդ ձագ ամնաց է, իսկ աղվեսը, այդ լպիշ գազանը, ինչպես գիտեք, ուտելու ընթացքում է ախորժակը բացում։ Իմ կարծիքով, բարեկամներ, իմ կարծիքով խնդիրը աղվեսի մեջ չէ։ Աղվեսը դիշատիչ գազանը, Անտարի քոչվոր մի հատ անասուն։ Ինչու ենք մենք զարմանում, որ նա քաղցը բավարարելու համար եկել է վրա հետ խեղճ ու կրակ կկվին։ Իսկ գուցե խնդիրը կկվի մեջ է։ Հիմա բացատրեմ։ Մասնագետները վաղուց ապացուցել են, որ կկուն փչակ չունի։ Մասնագետները ապացուցել են, որ կկուն բնության մեջ ապրող կկուն բուն չունի։ Կկուն զավթում է ուրիշ թռչունների բները, հաճախ վնասում է ձագերին, ածազվերն էլ վայրակցում տեղազատում սեփական ձվերի համար։ Եվ ես վստահ եմ, որ հեքիաթում, ես չգիտեմ Թումանյանը գիտեր դրա մասին, թե չէ այն թվերին, բայց ես գիտեմ, որ հեքիաթում հիշատակված ձագերը կկվի ձագերը չեն։ Եվ դա է պատճառը, որ նա այդքան հեշտությամբ ընտրում է վայրը գցում ձագերին ցած դրղկալեն ներքև։ Իսկ ով գիտի, գուցե այդ ձագերը արծվի ձագեր են, որոնք հայտնվել են ինչ-ինչ պայմաններում կկվի տիրապետության տակ, եւ վերջինս իր ճղճին հոգեբանությամբ, վախենալով ապագա արծիվների վրեժխնդրությունից եւ ուժից, փորձում է օր առաջ վերջտալ եւ հավերժ տիրանալ փչակին։ Մտածեք այս ուղությամբ, ես բան չեմ, դու մտածեք, հելոք մարդիկ եք։ Եվ գուցե սա է խնդիրը, եւ այն լուծելու համար մենք պիտի հասկանանք, թե ովքեր են տարիներ շարունակ զավթել մեր ծառն ու փչակը, և սպառնալիքների ներքո զոհաբերել են մի ամբողջ արծիվ սերունդ։ Ովքեր են դրանք։ Ուստի չարը կկուն է, անփչակ, անհայրենիք, անհասցե կկուն, ու հետաքրքիր է, ինչպիսին է լինելու
իրական չարի վերջը։